Ոչ, ես կողմ չեմ, ինչպես նունիկին 16 տարեկանում ամուսնացնել, սակայն կնոջ ընտանիք պետք է։ Так, стоп. Այսինքն 16 տարեկանում։ Այո։ Հա, չնայած ձեր ժամանակների համար էլ մի բան էլ ուշա, չէ՞։ Ա, այդ են վանն է, այն լավներ Մարոն Դուրեկան նորեր 9 տարեկան նշանեցին Մարոին, տվին Չովան Կարոին, ոնց հիշեցի, երթվում եմ։ Մարոնով է։ Ձեր մոտ հիմավոր թիվն է։ Մեզ մոտ 1848 թվականն է։ Չէ, Թումանյանը մի քիչ ավելի ուշ է ծնվել, այ որ վերադառնաս ձեր ժամանակներ, մի քիչ երկար ապրես, խորձերության շունն ու կատուն կկարդաս, թույն գործա։